Կարինե Ավագյան բանաստեղծուհու բեղմնավոր գրչից ծնված յուրաքանչյուր բառ ու կապակցություն դառնում են դեղ ու սպեղանի, դիպչելով սրտին՝ ապաքինում այն, հասնելով հոգուն՝ պարգևում ներդաշնակություն։ 17 գրքերի հեղինակ ստեղծագործ հայուհին հանդիսանում է Գրողների միջազգային միության, Հայաստանի գրողների միության, ԱՄՆ հայ գրողների միության անդամ, Ռուսաստանի գրողների միության պատվավոր անդամ։ Լինելով նաև միջազգային գրական մրցույթների ժյուրիի անդամ և հեղինակավոր հրատարակչությունների խմբագրակազմի անդամ, բազմաբովանդակ գրականության հեղինակը թե հայրենիքում, թե սփյուռքում բազմիցս հարցումների ու հետազոտությունների արդյունքում արժանացել է պատվավոր մրցանակների ու պատվագրերի, դափնիների և մրցույթների առաջատար հորիզոնականների։ Լեզվաբան և մանկավարժ Նարինե Ավագյանի հետաքրքրությունների շրջանակում կարևոր տեղ են զբաղեցնում նաև փիլիսոփայությունն ու հոգեբանությունը, որոնց ուսումնասիրություններն իրենց արտացոլումն են գտնում նրա ստեղծագործություններում։ Բազմաթիվ գրական մշակութային գիտաժողովների մասնակից և մրցանակակիր Նարինե Ավագյանի ստեղծագործությունները, նրա մասին գրախոսականներն ու հարցազրույցները պարբերաբար տպագրվում են գրական մամուլում, տարածելով նրա արժեքային և խորիմաստ մտածողությունը լայն հասարակության շրջանում։ Շնորհաշատ հայուհին ներդաշնակորեն համատեղում է ստեղծագործական կյանքը և հոգատար մոր ու տատիկի կերպարը։ Նրա կանացիությունն ու նրբագեղ մայրական կերպարի լավագույն արտացոլումը կայացած և ամուր ընտանիքն է։ Նարինե Ավագյան, կին արարման խորհրդով։